Ninoțmindayi թիմ 1 եւ 2 մանկապարտեզներով անցկացվեց հետաքրքիր ու զվարճանքներով լի հերթական ակտիվությունը, որը վերաբերում էր տարվա աշմյան եղանակին՝ Ոսկե աշնանը։ Ակտիվության նկարահանումն իրականացրեցինք թիմ 2 մանկապարտեզում։ Ողջունում եմ բոլորին, քանի որ մեր ուսումնական տարին սկսում ենք ծրագրից եւ մեր թեմաները բազմազան են, այդ պատճառով այսօրվա մեր թեման ոսկե աշունն է, քանի որ աշունը երեխաների մոտ գունեղ եւ բազմազան է, դրա համար կազմակերպել ենք աշնան վերաբերյալ փոքրիկ ակտիվություն, որ երեխաներին ավելի հասանելի լինի աշնան երանգները։ Ինչպես տեսնում ենք, երեխաները նույնպես ուրախանում են, ոգևորված նշում այս օրը։ Այսօր պատրաստել ենք ոսկե աշուն խորագրով ակտիվություն երեխաների օրը գեղեցիկ և տոն դարձնելու համար։ Նախ ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել տնօրինությունից և ծնողներից, որ մեզ աջակցել են, որ այս օրը էլ ավելի գունեղ և վառ դարձնենք։ Ընդգրկված են մանկապարտեզի բոլոր երեխաները, 5 խումբ ունենք, 5 խմբի երեխաներն էլ միասին անցկացնելու են այս օրը։ Մանկապարտեզի բակը զարդարվել էր աշնան անուշաբույր մրգերով ու բանջարեղեններով, գույնս գույն տերևներով։ Հրաշք տեսարան էր բացվել փոքրիկների առաջ։ Ակտիվության մասնակցեցին նախակրթարանի ավակ և կրտսեր խմբերի սաները։ Փոքրիկներն իրենց դաստիարակների հետ աշնան նորամուտը հողանջող երգի ներքո իջան աստիճաններից և սկսեցին ուրախանալ, զվարճանալ աշնան ոսկեզոծ արևի տակ։ Մանկապարտեզի միության մեթոդիս Էկաանթաձե և դաստիարակների նախաձեռնությամբ կազմակերպված ակտիվությունը լիաթոք ուրախացրեց փոքրիկներին։ Մեկ այլ աշնանային գեղեցիկ տեսարան էր բացվել քաղաքի թիվ 1 մանկապարտեզում։ Երեխաների աշնան մեկ օրը ավելի գունեղ ու հիշարժան դարձնելու համար մանկապարտեզի բակը զարդարվել էր ոսկեգույն կարմիր նարնջագույն երանգներով, աշնան համեղ բերք ու բարիքով։ Շուշ բոլորը տիրում էր բարձր տրամադրություն։ Այս մանկապարտեզի երեխաների համար պատրաստել էին նաև փոքրիկ խաղեր, որին մասնակցեցին բոլոր սաները, մեծից փոքր։ Այսօր թիվ 1 մանկապարտեզում անցկացրեցինք ոսկե աշուն խորագրով միջոցառում, որի մեծ ոգևորությամբ և խանդավառությամբ մասնակցեցին մեր բոլոր փոքրիկ հրաշքները և իրենց կարողություններն ու հմտությունները ցուցաբերեցին այս ուրախ մրցութային մեկնարկին։ Ինչպես տեսնում եք, բակում տիրում էր հեքիաթային մթնոլորտ, գեղեցիկ ունագեղ, և մենք այս միջոցառման հարթակը զարդարել էինք ոսկեզոծ աշնանային տերևներով, գույնս գույն և ամենագեղեցիկ, անսովոր տեկորներով, և այս միջոցառման նպատակն է երեխաներին բարձրացնել մոտիվացիան և զարգացնելով իրենց պատկերավոր աշխարհը և ասոցացնել աշունը բերքի ու բարիքի և առատության հետ։ Ինչպես իմ կոլեգան ներկայացրեց, մենք այսօր կազմակերպել էինք ոսկե աշուն խորագրով ակտիվություններ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր մեթոդիստ Անթաձեկային, ով մեզ հետ համագործակցելով փորձեց աշխատել մեզ հետ, ամեն հարցում օգնեցին մեզ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր ադմինիստրացիային, գլխավորությամբ Տիկին Ամալիային, մեր ծնողներին ենք շնորհակալություն հայտնում, որ մեզ աջակցեցին ամեն հարցում, ձեռք բերեցին այն անհրաժեշտ մրգերը, բանջարեղենը, բոլոր այն ամեն ինչ անհրաժեշտ այս միջոցառման համար, ինչպես նաև, ինչպես տեսակ, մեր աշխատողները և երեխաները ակտիվ մասնակցություն ունեցան, կազմակերպել էինք
մրցույթային խաղեր եւ ինչպես տեսակ անձրևանոցի միջոցով երեխաների մոտ այսպես մենք խոսել ենք մեր աշխատանքների ընթացքում, բայց այստեղ ցուցադրեցինք թե ինչպես է տերևաթափ երևույթը տեղի ունենում երեխաների մեջ ավելի ամրապնդվեց տերևաթափ երևույթը։ Մանուկների աշխարհը ամենագեղեցիկն է ու ամենահեքիաթայինը։ Այդ օրվա ակտիվությունը լրացրեց նրանց հեքիաթի մեկ գունագեղ էջ եւս։ Թող մեր փոքրիկների առօրյա միշտ լեցուն լինի աշնան մառանների բազմազանությամբ ու գույների անբացատրելի գեղեցկությամբ։